Էլեկտրաէներգիայի թանկացում։ 10 դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Բաղնիքում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, աներ զոքանչ հավաքածուն։ Պետք է գնայինք Կերամա Մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ ա։ Թանկ չի։ Թանկ ա։ Թանկ չի։ Թանկ ա։ Ասեցի թանկ չի։ Հա էլի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալական ա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական ա։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Կերամո Մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կառաքենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Հենց ոսիր։ Բում կսպասես, մեր շաբաթից եմ կզորացրվիս։ Տարվա գլխավոր հեռուստատեսային պրեմիերան։ Լուրջ բան կա։ Եկել ասի, որ ընտանիքի հետ միասին գնում են Ռուսաստան։ Մերապ, թե խնդրում եմ, այդ մեղադրող հայացքով մի նայ ինձ։ Բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմ «Սահմանին»։ Ֆիլմ, որը պատմում է սահմանին կանգնած հայ զինվորի մասին, ում համար հայրենիքը բարձրագույն արժեք է։ Հրանտ! Ինչ ես։ Բանակի հրամանատարության հրամանով ստեղծվել են արագ արձագանքման հակադիվերսիոն փոքրիկ խմբեր։ Ձեր ամեն մի սխալից կախված է լինելու ոչ միայն ձեր, այլ ամբողջ հայոց բանակի զինվորի ու սպայի կյանքը, որոնք գտնվում են սահմանագծին։ Առաջ! Հայ զինվորի համար չկան անիրագործելի առաջադրանքներ։ Ես կապիտան Խաչատրյանն եմ։ Կարդում եմ խմբիս անդամների անունները։ Գնդապետ Ամիրյանը ձեր խմբի հասցեին գովեստի խոսքեր ասել։ Հետախուզության տվյալներով ազերիները միանգամից մի քանի բազմաքանակ դիվերսիոն խմբեր են նետել սահմանին։ Հակառակորդը լայնամասշտաբ դիվերսիոն գործողությունների պլան է մշակել։ Այս ֆիլմը ներկայացնում է մեր օրերի իրական հերոսների կյանքը։ Սահմանին։ Շուտով։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության։ Առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն։ Զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անպարտ։ Դե ես հրամանատարի հետ արդեն խոսացել եմ։ Մենք կարանք քեզ ստե պահենք որպես ենթասպա։ Ո՞ր վաշտից ես։ Երկրորդ, զեմիս վաշտից եմ։ Ինչ զեմ։ Երբ ուզես կարաս ստաս բանյայում ցայվես։ Պրոբլեմ չունես, պետի հետ խոսացել եմ։ Վետուզը։ Հա, բա վետուզը։ Բայց վետուզը որ բռնում ես, այստից կտրում ես, ելնում է քեզի նասկի։ Ինչ եք լսում էլի։ Տղեկ, ինքն իմացել է ինչի համար է մեր վաշտ գալիս։ Իրան կուրսի են պահել։ 100%։ Ներս եկեք։ Այ լրջով այդ ռազմիկը Մարգարին ասել էր, այսօր բաղնիկում եմ լողացել։ Դե ինքը ռազմիկն է, ապ ջան։ Ով ունի Մելիքսեթյանի հնարավորությունները։ Մելիքսեթյանի, այդ մեկը լավ ասա։ Հա, բե գիտես ումով գործերը կտեզե։ Արա կնակ այդ տղան հիմա։ Դո մենակը դիկ։ Սախ, սախ, բենաբավենը։ Էդի լավ փողեր ունի, գիտես։ Կերևա։ Вообще դիկ գիտես որ դեմքերից է, մարդիկ կան, չէ՞ որ հատուկ բարձր կխոսան, որ ցույց տան դուխով տղան, ինքը դոնցից է։ Տղեկ ջան, կարամ մի րոպեով մտնեմ դուրս գամ։ Ռազմիկն է։ Արի։ Խի քնած չես։ Ջուրը հոս սաղը չէր։ Լավն է, չէ՞։ Անուշելի, անուշելի։ Ինչ է եղել, Ռաշ ջան, ինչ ես եկել։ Տղեկ ջան, եկել եմ ասեմ, որ Մելիքսեթյանի հետ հանգած պղոբնեմ ըլի, ես միանգամից Ա, դե գործի տեղի է, կարող է ջոգելս քեզ պտի ասենք ինչ անես։ Չէ, Վաղուշ ջան։ Վաղուշ չէ, Վարուժ։ Հա դե մի ինչ ենք, մարդը տառը չի կնասել։ Չի կարամ ասի, տոր հեյով ասի։ Էլ, Ռաշ ջան, դու գնա, աղբեր ջան։ Եթե դու իր այդ պրոբլեմ չունենաս, մենք հաստատ չենք ունենա։ Դե ասի ասեմ էլ տղեկ ջան։ Գոհ ենք, ապ ջան, ապրիս, մենք հասկացանք, որ դու գայդին տղա ես, հասկացող, հասնող, բան, պես ինչ որ կուզեիր մեզի սեիր արդեն ըսիր, իմացանք, դու կարգին տղա ես, ապ ջան, էլ, բարի գիշեր։ Բարի գիշեր, տղեկ ջան։ Բարի գիշեր։ Կրակ, կրակ, մեկը մեկից պետր, այ մարդ։ Ուրախություն նեգե հասել է մեր դուռը, խաբար չենք։ Ներվերի դեղերն են եկե։ Էսյանում քնած ես դու, բաց լաշկերտ։ Ինչ ապեր։ Ինչ կենես դու։ Մելո ջան, ինչ ա եղել։ Ինչ կենես։ Գիտես ինչ կենես օրա։ Մելո, թող գորշունս։ Լսեք ինչ կսեմ։ Սրանից հետո, սրա մոտը ոչ մի բառ, ոչ մի ինֆորմացիա չեք խոսում։ Իսիկ մեր վաշտի բուն է։ Արա, քեզի, շատ պիս պիտի լղեմ, շատ պիս ձևի կլղեմ, արա։ Կենեքսիկ բռնել չտա։ Ընկեր ջան, ես խոսքի ասի չեմ ավլելու։ Թե նենց ուզում ես կոնկրետի քայլերի անցնեմ։ Ո՞վ պտի քո փոխարեն անի։ Ով ուզում ա։ Իսկ ո՞վ ա ուզում։ Ընկեր, էդի ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ես խոսքին հենց ապրած ունեմ, որ ասենք խոսքի ջոգում ես իմ ապրածը։ Բրատ, մենք է մեր ապրածով նենց տղեկ ենք, որ չենք թույլ տա մեր ինքնասիրությանը մեկը կպնի։ Իսկ ավել անելու մեջ դրա մեջ ոչ մի վիրավորական բան չկա։ Վիրավորական կլներեն, եթե դու մեկի փոխարեն էդ անեիր։ Ընկեր ջան, խոսք ես ինչ քարոզներ ես կարդում։ Թե նենց համոզելով ա։ Ես որ խոսքի ասի չեմ ավլելու, ով ուզում ա ասի, երկնքից ով ուզում ա իշտի մեկը ոչ մի բան չի փոխվելու։ Ու այ հենց այս խոսքիդ վրա երկնքից իջավ Մխոձյան ու քեզ ասում է։ Ասենք, ճշտի որ հոդվածով ես տենց մտածում, որ ասենք պտի տղեկը քեզ նստեցնեն ուսերի վրա, ասեն ապավեն ջան, դու բան մի արա, մենք քո փոխարեն կանենք ու ման տանք քեզ, հա։ Ախպեր, խոսքի ես նոր եմ եկել ու խոսքի ինձ, ասենք, ժամանակ ա պետք, որ խոսքի իմ պանյատները, իմ ապրածը խոսքի, ասենք, իմ մտածելակերպը խոսքի, ասենք, Այ, խոսքի, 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 վայ, պուֆ, Էս ի՞նչ տհաճ զրուցակից ես դու մորս պայծառարև։ Բայց շան տղա ալնեմ, էս ի՞նչ ես ասում։ Ասենք խոսքի խի է արտահայտություն ալիս։ Խի ես ասում շան տղա ալնեմ, հերիք չի ես զոլով նենց մի ձև չուզելով հետդ զրույց եմ անում, հիմի դրդում ես ինձ, որ քեզ ապտակ տամ։ Ինձ ապտակ։ Դու միանգամայն իրավացի ես։ Էս ի՞նչ ես ասում, ախպերս։ Բայց ձենդ ուր է հասնում։ Նախ ես քո ախպերը չեմ էդ մեկ, երկրորդն է մի քիչ երկարցրիր, թաթալոշն ա գալի, հա, նայ։ Արա, ախպերս, այդպես մեկը չկա, որ ինձ թաթալոշ տա, ու նա սաղ կյանքը չփոշմանի դրա համար։ Այ, հապավեն, նայ, սամալյոտն ա գալի, մի հատ թուշիկը պահի։ Էս կայֆավատ ես ելնում, հա։ Նայ, նայ, հիմի պոեզդն ա գալի, պահի թուշը։ Ու չք, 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 չք։ Ու չք, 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 բեր թուշը, թուշը բեր։ Մինաս ջան, մենք մենակ ստեղ ենք ավլելու, չէ՞, ու վերջ։ Հա, մենակ սկանում ու վերջ։ Մնացածն էլ ուրիշներն են անելու, չէ՞։ Ավլեք, ավլեք։ Վախտը կուկա, հասնակ որ, դոր մեջ վատ բան չկա։ Մինաս, էս օր որ է Մխոն են Ապավենին կծխի։ Արդեն եկավ, հա, այդ պահը։ Հա, էս Ապավենը չի ուզում ավել արած լնի։ Յա, էս ի՞նչ կեղտի մեջ կապրենք, ձը։ Դուք ինչ եք կանգնել երեսից նայում, ավլեք, էդ ձեզ չի վերաբերում։ Յա։ Դու լսի քեզ ինչ եմ ասում, հա, երիտասարդնյակ։ Ստե կան մի քանի հոգի, որոնց ասածով կարա ալնի ստե, հասկացա՞ր։ Դու ձեռներդ քաշես, այդտեղ ինչ ալնելու։ Դու ինչ ես անելու, է, լը Մխո, թող տեսնեմ ինչ է անելու, ինձ շատ հետաքրքիր է։ Խոսքի Մինաս ջան, ո՞նց են իսկ կարում ասեն ավլի Մինաս ջան։ Խոսքի ես էդ կարգի տղա եմ, հա։ Չի։ Էս ինչ սեցիր դու Ապավեն, էս ինչ սեցիր։ Ավել լավ է լեզուդ չորնար, քան էդ բառը սեիր։ Ուրեմն քու կարծիքով ստեղ ով որ ավել կեն է, էդ կարգի տղա է, հա։ Ո՞ր կարգի։ Ես իմ նոր դուսիր։ Դու վշտիր քո էդ արտահայտության համար։ Հմբո։ Հետո ո՞նց ես ինձ պատասխան տալու։ Ես էլ եմ ավլում։ Կաջիկ։ Կամ ինձ, հայ։ Լավ, լավ, լավ։ Տեսար, հմ իստեղ քեզի հում-հում կուտեմ։ Դու ունես երկու տարբերակ։ Տարբերակ Ա։ Ներողություն ես խնդրում ու ապրում ես սաղի հետ նենց, որ մենք տենանք ու հասկանանք, որ հասկացել ես սխալդ։ Տարբերակ Գ։ Մենք քեզ պատժում ենք։ Էս թեմայի վրա մարդիկ կգան խոսանք։ Ուրեմն մարդկանցից ներողություն խնդրե, հետո ինչքան կուզեն թող գան։ Հա, ու մեկ է պատրաստվի, որ հարսնիք կդե։ Հա։ Դիք էլ ուրիշ տրադիցիա է, երեկ բիճոկի թաղեցիր, այսօր էլ սպես քեֆ ուրախության մեջ ես։ Կարլեն ջան, բայց մի բան հարցնեմ, ես չեմ հիշում, այդ ավելը կնիկն էր, թե մարդը։ Կնիկը։ Կնիկը։ Ուրեմն մի բարձի ծերանա, կապեր ջան։ Կամանձիր ջան։ Արա, էլի դու թույլ կտաք դիմել պարոն Մելիքսեթյան։ Ոչ մի կերպ։ Հա, բայց այսօր ես չեմ կարող վերակարգ ընդունել։ Ինչի՞ չես կարող։ Թորս սանջու է, ցավալ։ Արա, չեմ հասկանում, դու եկել ես բանակ, որ իմ ներվերը ուտես, կրակն ընկանք, որ զեմ ես։ Գնա, գնա դե խմի լավացի, որ վերակարգ ընդունես։ Խմել եմ, չի անցնում։ Գնա վաշտ, կգամ հետդ, հետո կխոսանք։ Ահա։ Հեսա որ փեսեն տեսավ է, ոնց ա գժվելու քո համար, սիրուն ջան։ Սա օրը ձեռս չի գցելու։ Էլ ուր գցի։ Կարելի է։ Ոչ իհարկե։ Դու հիմա մեզ խանգարում ես, մենք ստեղ հիմա հարսին ենք հագցնում։ Երբ պետքա վերջանա ձեր այդ հումորները։ Չի վերջանալու։ Աղջի, աղջի, դու էլ գնացիր, հա։ Գաջիկ, քեզ ավելի հետ ամուսնացրած կան։ Չէ, հա, բա քեզ։ Չէ, ես միշտ գլ... Yeah, վերին հարցը։ միասին, բերին, ծափերը։ Ապավել, դու համաձայն ես, որ այս չնաշխարհիկ Սավելը ողջ ծառայության ընթացքում լինի քո կողքին։ Համաձայն եմ։ Սավել, դու համաձայն ես, որ ամբողջ ծառայության ընթացքում Ապավենը մենակ քեզանով սավլի։ Համաձայն եմ։ Ապավեն, դու տեր ես, եթե ես Սավելի հետ մի բան նիտո պատահի։ Տեր եմ։ Դե ոնց որ ասում է, իրարից անբաժան լինեք։ Բարի ծառայություն եմ ձեզ մաղթում։ Գորկա, գորկա։ Էրեյ դուրում։ Էրե լավ քեզ ինչ ասեմ вообще։ Վարձկաս։ Ազատ։ Եկեք, շուտ արեք։ Սկաս։ Ազատ։ Ուրեմն սենց, Ռաֆայելան իրան լավ չի զգում։ Վերակարգը իրա փոխարեն կընդունես դու, Ռաֆի։ Պարզ ա։ Ես չեմ կարա։ Ինչի՞ չես կարա։ Պարտականություններդ գիտես, առողջական հետ էլ կապված խնդիրներ չունես։ Հոգեբանորեն պատրաստ չեմ։ Ինչ։ Ինչ ասացիր։ Տենց չի, ըստ կանոնադրության, որ վերակարգի մասին պետք է նախօրոք զգուշացնեմ, որ պատրաստ եմ։ Չլսեցիր ինչ եմ ասում։ Ասում եմ տղեն իրան լավ չի զգում, դրա համար էլ փոխում ենք։ Դուք էլ որ անվանականչին վերակարգի անուններն էիք կարդում, փոխարինողների անուններն է ասեիք, որ իմանայիք։ Զինվոր, կարող է դու գերհոգնած ես կամ էլ սթրեսի մեջ ես։ Էդ ինչեր ես խոսում։ Ճիշտ ասողները գերհոգնած են լինում։ Լավ։ Արի մոտ, ես քեզ կբացատրեմ։ Դու հələ նոր ես, շատ բան չես հասկանում։ Այ աղբենակ, ես ինչ ես անում, ես ինչ գազեր ես անում, ստե տես բաները չի անցնում։ Հա, բայց ես ինչի պիտի վերակարգ ընդունեմ, է։ Ստեղ ուրիշ բան կա, Ռազմիկը իրա ծանոթն է։ Դրա համար է չի ուզում վերակարգ ընդունի։ Իմ ասածը ճիշտ է, որ նախօրոք պետք է զգուշացներ։ Բրատան, չէ, քո ասածը ճիշտ կլներ, եթե երեկ անվանականչին նարյադ պրինիմատ անողների անունները չասեր, այ այսօր նոր ասեր։ Այ դեպքում դու կարայր ասեր, այն ինչ որ հիմա ասում ես։ Դե հիմա առանց կռիվ ղալմաղալի սուս-փուս գնա տես ինչ է ասում, արա։ Հրաման ա, պտի արվի։ Կրակ արա այստեղ է։ Գիշերը չկարեցանք մեր անելիքը անենք։ Բայց ոչինչ, հեսա հանգստի ժամին դրանց կտանենք հին պայծների մոտ։ Հեչ մի տեղ պետք չէ տանել։ Մինաս ջան, արդեն նստում են գլխներիս։ Ես խոսամ այդ ները։ Այդ Անտոնից ես զգուշ եղեք, արդեն մտել է գործի մեջ։ Ես տեսնում եմ, որ դու հասկացող տղա ես։ Ու չեմ էլ ուզում, որ խնդիրներ ունենաս։ Եթե ասում եմ, դու պետք է ընդունես վերակարգը, ուրեմն վերջ, տենց էլ պետք է լինի։ Որտեւ հերթականություն կա, հասկանում ես։ Պարզ ա, Ռաֆի։ Գնա։ Գնա պատրաստվի։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8, քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ կարող է մոտներ այդ պապիրոզը լինի։ Արա փախար ստուցել է։ Էս ո՞վ է вообще։ Վիզդ վրիցդ կպոկեմ, արա դավեստի։ Սպասի լը։ Արիշտ։ Ում համար ես ուզում։ Ապա իմ տղեքի ոչ մեկի մոտ չկա։ Ան, տար։ Մերսի, Սևակ ջան։ Սևակ, Զյանի հասնում էր որ տվիր։ Քեզ է չի հասնում, բայց տալիս եմ։ Արա լավ է այ ախպեր։ Հրաշ, դու գիտես, ես ամեն ինչը հենց այնպես չեմ անում։ Այս սիգարետը ես իրանց վրա մի քանի անգամ ավելի թանկ ծախեցի։ Այդ Յանի ո՞նց։ Հետո կտենաս։ Էդ ում կուզես բողոքես։ Հրամանատարին։ Ռաֆի ջան, պատրաստվի, որ վերակարգը ընդունես։ Այդտեղ կողմնապահություն, բան չկա, Ռազմիկ իսկականից իրան լավ չի զգա։ Եթե ես իմանայի, որ դիք ձևեր, առաջինը ես չէի թողնի, որ դու ուրիշի տեղը կանգնեիր։ Պես ըսիկ բանակ տեղը, այդպես բաներ շատ կեղնի։ Մի օր մեր պետք կեղնի, որ քու տեղը դու ուրիշը կանգնի։ Ես թույլ չեմ տա, որ ուրիշը իմ տեղը կանգնի։ Թույլ չեմ տալի, շկապ ունի։ Կսեմ, մի օր կարող է քեզի պետք է եղներ, ուրիշը քու տեղդ կանգնի։ Մարդ ես, կարող է այդ օրը քաղաք վռաս գործ ունենաս։ Էլ գնա, ափ ջան, ամեն ինչ նորմալ։ Բարուշ, պատրաստվի, որ հեսա մի ջոկի կազմով անտառ ես գնում։ Խի մարտավարությունը այնտեղ եմ անցկացնելու։ Հա, հա, արի բերեմ կազմ։ Քուրիկ ջան, մի բան հարցնեմ, էլի։ Ասենք այդ ձեր չայնիում խորոված բան տալիս են։ Մեր թեյարանում ամեն ինչը տալիս է։ Կախված է նրանից կարաս տակից դուրս գաս։ Ասում է կարաս տակից դուրս գաս։ Քուրիկ ջան, այդ հարցը լրիվ անտեղի էր։ Դու գնա բան արա, вообще, այդ քո պայրով զբաղվի, մնացածը քո գործը չի։ Այսօրվա մեջ այդ չեմ կարա անեմ, պետքա պատվիրեք, վաղը կլինի։ Բա այսօրվա մեջ ի՞նչ է հնարավոր անել։ Կգաք թեյարան կպարզենք, լավ։ Եղավ, սիրուն ջան։ Լսեք, ինձ դիմում եք Սուսիկ, եղավ։ Եղավ, եղավ։ Սուսիկ, քո տեղն էլ նեի սրան ոչ մի բանը չէի տա։ Արժանի չի։ Արա, բայց լրջով լավն է, չէ՞։ Բան չասեցի։ Մելո ջան, Մելո ջան, նոր ապեր են Հրաշն ու Սևակը Զորամասում Սուսիկին են խոսացնում ապեր։ Որտեղ։ Հինգերորդի մոտ։ Ինչ կա Սուսիկի հետ։ Ինչի համար ես հարցնում։ Պետք է որ հարցնեմ, ինչ կա Սուսիկի հետ։ Ընկեր ջան, ասա տնեմ ինչի համար ես հարցնում։ Ստեղ հարմար չի, եկեք այն կողմ գնանք։ Այն կողմ գնանք։ Շատ պիտի սպասենք, ես տղեկը։ Ինչի են սպասում։ Բա ես նեղացրեցի իրանց։ Տես ծով համբերությունս հանկարծ չալեկոծվի։ Ախո ջան, ախպեր ջան։ Ապա, ապա։ Ես ասենք մեռնեմ սրտի ուրիշ ապրած ունեմ էլի։ Դե դի միանգամից երևում է, որ դու ուրիշ ապրած ունես։ Հետո։ Ախպերս մի ձև արեք, պրծցրեք էլի ինձ այդ գործ անելուց։ Ինչ խոսք, դու յուրահատուկ ես, բայց պիտի գործ անես։ Լավ էլի ապեր։ Տեսեք, հեսա ես ինչ քեֆեր եմ ստեղ կազմակերպելու։ Պապան ամեն շաբաթ փող ա ուղարկելու։ Դե պապայի ուղարկածն էլ ուղարկած ա էլի խոսքի։ Գայթակղիչ է, շատ գայթակղիչ։ Ջերմագին բարևներս պապային, բայց դու գործ ես անելու։ Ամեն ձև ձեզ կնայեմ, ոչ մի բանի պրոբլեմ չեք ունենա։ Նենց նայեմ, որ ախպեր, մի բան արեք էլի ախպեր։ Լսիլը, բեն հենգերներդ ինչ ելան, որ պիտի գային մեզ տենային, հա՞, ուր է։ Դե, չեմ ուզում նեղություն տան, հասնեն ստեղ։ Իրանց աղբոր համար չկար հա գալու հասնելու։ Զանգի ասա թու գան։ Դե որ մենք կարանք մեր հարցերը մեր մեջ լուծենք, էլն չի գան։ Ես չեմ, դու ես։ Դու չես, ես եմ։ Ամելով ասեմ, որ մեր մեջ մենք մեր հարցերը լուծել ենք։ Պատրաստվի, որ էսա տղեքին շարեմ եմ հանդիսավոր կերպով գալու ես ներողությունդ խնդրես։ Որտեվ ինքը իմ ընկերուհիս է, ընկեր։ Յա, տենց բան էր, հա։ Հա, տենց բան էր, ախպեր, իմացեք։ Լավ ա, որ իմացանք։ Մենք կարգին աղջկան հարգում ենք ու թույլ չենք տալի իրա հասցեին վատ բան։ Կուրսի պահելն է ճիշտ ա։ 100%։ Կարող եք կախես հեռախոսը, երկրորդ գիծ մարդ է կայնած դեմդ։ Լավ, ցավը տանեմ, հետո կխոսանք, երկրորդ գիծ զանգ ա գալի։ Զանգ չի գալիս։ Ասա։ Քեզ ես չեմ սե անծանոթ մարդկանց հետ չկայնիս խոսաս։ Ով մեր ու ինչ անծանոթ, մեր նորակոչիկներն են էլի։ Լսե, քեզ ինչ կսեմ, աղջի, էդ ես քեզի մյուս անգամ տեսել եմ, անծանոթ մարդկանց այդպես կայն է ուրախ զվարթի մեջ բլբլացել ես, մումիա կսարքեմ, հասկացա՞ր։ Հա։ Ապրիս։ Մալադեց։ Այսօր կլսես, շնորհքով կեղնիս, մեր սերտերում լիքը տեղ կունենաս։ Вообще, մեր նշանվելու հարցը պիտի քիչ արագացնենք, սպես չեղավ։ Դե, էդ քեզանից ա կախված։ Դո ի՞նչն ես դից կախված, մեռանք սելով։ Արի նշանվինք, էլ ինչ կսեն։ Դե դրա համար երկու բան ա պետք։ Առաջինը այն ա, որ դու պետք ա փոխվես։ Իսկ երկրորդն էլ այն ա, որ մեզ նավ ա պետք։ Առաջին էլ անցանք, նավն ինչ պիտի լինես։ Դե ուզում եմ, որ մեր նշանդրեքը նավի մեջ անցնի։ Պատկերացնում ես ինչ օրիգինալ ա ու ռոմանտիկ։ Ես ավելի կայֆ բան ունիմ առաջարկելու։ Արի տանկի մեջն ենք, ավելի կայֆ կեղնի։ Կարագ ենք կմեամե։ Մերո, ես լուրջ եմ ասում։ Ինչ գիտես, ես կատակ կենը։ Հասկանում ես, այդ կյանքում մի անգամ ա լինում, ու ես ուզում եմ, որ մեր նշանդրեքը հիշվի։ Աղջիկ ջան, արխեին եղե, ես այդ օրը պես կենեմ, որ սաղ կյանքդ քիշես այդ օրը։ Նորմալ մարտավարի ինձ ձևերով կուկանք ձեր տուն, նստենք, կբաժակն բան կխմենք, հաց կուտենք ու պես էլի գիտես։ Չէ, ես տենց չեմ ուզում։ Ես ուզում եմ կամ նավի մեջ լինի, կամ ինչ-որ տենց օրիգինալ տեղ։ Աղջիկ ջան, ես սաղ կյանքդ նավերի մեջ էիր եղե, հա։ Հիմա ինչ, ասում ես չէ, հա, պատրաստ չես։ Չէ, պատրաստ չեմ։ Քշվել է։ Ուֆ։ Թող ինձ մենակ հետևը հաստացնի։ Անցի նստի Մինաս։ Ե, ոնց միս ա ես ինչ ենեմ։ Մարի, եկեք։ Եկան։ Ինչ թե եկեք։ Ինչ կենես, Սամո։ Այդ տղաք ոնց են, հա, պատրաստվեին։ Պատրաստված ես, նորմալ ա։ Բարև, Մինաս ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս էլ մեր անտառը, տղայնակ ջան։ Այս ինչ զարմանալի տեղ է այս անտառը։ Մի կողմից բարձրահարկ շենքեր, մի կողմից անտառ, անտառի են գլխին սեփական տներ, տների կողքը ծառ, ծառում փչակ, փչակում մի բուն, ոշմ, սենց զարմանալի անհասկանալի տեղ է, էլի։ Հատուկ ա էլի սենց արված։ Բա իհարկե, բա իհարկե։ Հետո գիտես ինչ, ոնց որ Երևանին շատ նման է այս տեղը, ոնց որ Երևանը էլի, բայց Երևանը չի։ Հա դե շատ փողոցներ կա, որ Երևանին նման են։ Նման է որ նա եղբայր։ Ոնց որ հենց էդի։ Հա դե հատուկ ա արված էլի։ Այո, հատուկ ա արված։ Բա էն բոյովին ինչի՞ չբերինք հետներս։ Վարդանան ում ասել ա, նրան է բերել եմ։ Ափսոս, շատ ափսոս։ Վիթխարին պիտի հետներս ելներ։ Հա, էս ա։ Այստեղից է կակրս կսկսենք։ Ինչի՞ լը չենք սկսել։ Արա դու սուս մնա, էլի, հետս մի խոսա դու։ Դե այ քեզ բան, ես ուզում եմ։ Լավ սուս։ Տղեկ, հիմա մի հատ տակտիկական վարժություն պիտի անենք։ Հիմա ես ձեզ ուղղություններ ցույց կտամ, նշված ժամանակում դուք պիտի այդտեղ լինեք։ Արա, ասում եմ, տենաս էն աղջանք ստե կլինեն, թե խորքերը գնացած կլինեն։ Ոնց։ Ստեղ աղջ կա։ Հա, բախի մենակ աղջ։ Տոստե դինոզավր էլ ա եղել, այ ցավը տանեմ, ինչի մասին է խոսքը։ Չէ, լուրջ եմ ասում։ Վայ դե ասինք, ստեղ ամեն ինչ էլ կա։ Ցիվիլ անտեղ է, եղբայր ջան, ինչ էլի որ չնի, իր ամեն ինչով, թաշե խուստով։ Դե խոսքի նայ, դու էլ ռազմիկ ես։ Պրոբլեմ կա вообще։ Բա պատրոն բան չեք տալի, որ տենանք խփենք։ Մենք ստեղ գազաններին չենք խփում։ Բա որ ելնում ա դե մտ ինչ ես անում։ Հետները լեզու են գտնում, որ մեզ չուտեն։ Այ լավ է տղեկ։ Վայ, չի հավատում, գիտես։ Հեսա բարով խերով մի հատ գազան որ հելնի դեմներս, կտենաս ոնց եմ կուտը տալի համոզում, որ ինձի չուտի։ Դու է պիտի համոզես, որ քեզ չուտի։ Ջոգի։ Է լավ, ես գնամ տղեկ ջան, համ էլ փորս ցավում ա։ Լավ էլ մի ձև բռնի։ Առանց էդ էլ են տեղում գցի կրակը։ Քո տեղը օրապակ այն ընդ է։ Վայ լուրջ ցավում ա, լուրջ եմ ասում տղեկ, փորս ուժեղ ցավում ա։ Ապեր, լսի, ես քեզ մի հատ բան հարցնեմ։ Էս Նեղմաջանին էլի, ուրեմն դու V-ին ոնց ես ասում։ V-ին V եմ ասում։ Իսկ S-ին ոնց ես ասում։ S-ին S։ Լավ, ըմբո, ձենդ կդրի։ Ըմբո, հիմա մի քանի րոպեով հայտարարում ենք խոսքի չազատություն։ Կլինի եղբերս։ Այ քեզի բան, յանի որ խոսքի ազատություն էր, յան թողում էիք խոսամ, հա։ Արա դե զզվսի, յանի։ Ուղղակի մի փոքր բարկացա։ Մենակ է, դա։ Նենց օրիներ ա գլխիս խաղացել որ։ Քեզի քիչ է։ Ահա, բա ինչ։ Մեր պիվա լցնեմ։ Շուշկա չկար, ես ինչով կխմեք։ Լավ ա։ Ես կբացեմ։ Արի Մհեր ջան։ Չէ, Սամ ջան, մերսի բանի ուղղակի ուզում հարցնեի քեզանից։ Արի հետո կհարցնես, արի միասին կճաշենք։ Չէ, շնորհակալություն, լավ հետո կհարցնեմ, վշտի կեն հետ էր կապված։ Այ մարդ, արի էլի, վայ, անցի։ Վայ, ապրի արևդ Մարի ջան, սա համով էր։ Մերսի։ Սպես որ գնաց, սկսեմ Սամուն կարող է վերջապես հալի գա։ Անցի, անցի Մհեր ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ծանոթ եք։ Հա, երեկ բանկում ենք ծանոթացել։ Շնորհակալություն։ Հետաքրքիր ստացվեց։ Կեր Մհեր ջան։ Լուսինեն հորաքրոջս աղջիկն է։ Փաստորեն ոչ մի պատահական բան չի լինում։ Հա, փաստորեն իմ երթալուց վախ։ Մինաս։ Ինձ կներեք, շատ համով էր, Մարի ջան, շատ լավ էր, շնորհակալություն։ Պրոստը վրազ եմ, էլի գործ ունեմ։ Գնաց աղ ջան, հաջողություն։ Հաջողություն։ Մինաս, ինչ եղավ քեզ։ Դու հեչ մոռացել ես, իսկականից գործ ունեմ, պետք է երթամ։ Ես Մհերին կասեմ, որ դու ես։ Ես բան չսես։ Սիգարտեն իսկականից լուրջ կսեմ։ Գործ ունեմ, պետք է երթամ։ Հա, հաջող, գնա նես անում։ Ֆարա, ես ինչ հողոտ անտավը։ Ասա բերեք մի քիչ ասֆալտ լցեք, էլի ստե ձեր տունը շինվի։ Հիմի որ ստե շենքեր ելներ, վատ կլներ ասա։ Աշկիս հələ պալիկ չեն արել, որ ստե անտառ կա։ Սպասի, ախպերնակ։ Տեսու։ Աղ չեմ տեսել։ Աղ։ Հա, թռանք։ Այսօր գիշեր պետք է Սամավոլկա դուրս գամ։ Խի ես քեզ ուզում գցես փուռը։ Ճիշտն ասած, այս հանդիպումն էլ հատուկ իրանց համար էինք կազմակերպել, որ մի քիչ շփվեն իրար հետ։ Հիմա գալիս եմ։ Սաղին պաչի։ Պաչեմ։ Հա։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չենք